Եթե կարծում եք դժվար կգտնեք սպիտակ օձային ապուրներ, ապա այդ հարցում ես ձեզ կարող եմ օգնել։ Տեսեք ինչ եմ ձեռք բերել։ Ահա։ Այ սա կոչվում է սպիտակ օձային կրեմ ապուր բարբիքյու։ Տեսեք ինչ հետաքրքիր տարբերակներ է Ֆաբերլիկ ֆիրման առաջարկում։ Միասին նաև փորձարկելու ենք։ Ահա, այս հրաշքի մասին եմ ձեզ պատմելու։ Ահա, այս բարբիքյուն է, իր մեջ 8 հատ այսպես սաշեներ է պարունակում։ Եվ հիմա մենք միասին այն կփորձարկենք։ Այս հրաշալի տարբերակները կա նաև հավի և սնկի համով։ Իսկ ես բարբիքյուն կօգտագործեմ, էկզոտիկ համեր հետաքրքիր։ 15 994, ահա, նորություն համ է սա ինձ համար։ Հասկանանք նախ, այսա ինչ է, սպիտակուցային կրեմ ապուր, բարբիքյուն համեղ է, հագեցնող և օգտակար, հարստացված է սպիտակուցներով և պրեբիոտիկ ինուլինով, փոխարինում է լիարժեք կերակուրը կամ նախուտեստը, ուրեմն հագեցնում է քաղցը, պահպանում է էներգիան և օգնում է վերահսկել քաշը։ Օգտակարության համը։ Պարունակում է 10 գրամ բուսական սպիտակուցի երեք աղբյուրներից՝ ոլոր, սոյա և կանեփ, հագեցվածության և քաշի պահպանման համար, սպիտակուցների, ճարպերի և ածխաջրերի հավասարակշռության համար, հարմար է քաշի և վերահսկման և գերսնման նվազեցման համար, 5 գրամ մանրաթել, մեկ բաժնում, օրական արժեքը 17% է, պարունակում է 12 վիտամինային համալիր, այս փոքրիկը, տեսեք ինչ կարևոր է։ Ընդամենը 109 կկալ մեկ բաժնում, մաքուր բաղադրություն, ինչպես տանը, առանց ուրեմն գլուտամատի, համի, ուժեղացուցիչների և կոնսերվանտների, միայն բուսական ծագման բնական բաղադրիչներ, բարբեքյուի հարուստ համ, առանց քիմիայի բնական համեմունքները ուրեմն նպաստում են հարմարավետ մարսողությունը և միկրոբիոմի աջակցությունը։ Հարմար է որպես թեթև ճաշ, ընթրիք կամ նախուտեստ նրանց համար, ովքեր ուրեմն հաշվում են կալորիաները, թեպետ ես չեմ հաշվում, բայց սիրում եմ այսպիսի տարբերակներ օգտագործել։ Փաթեթը պարունակում է 8 ստիկ, յուրաքանչյուրը 35 գրամ։ Ահա, ոլորի սպիտակուցը ունի բարձր սննդային արժեք, հեշտությամբ մարսվում է, հարմար է զգայուն մարսողություն ունեցող մարդկանց համար, նպաստում է երկարատև հագեցվածությանը։ Սոյայի սպիտակուցի ուրեմն մեկուսիչը ունի օպտիմալ ամինաթթվային բաղադրություն, պրոֆիլով մոտ է կենդանական ծագման սպիտակուցներին, հեշտ է յուրացվում։ Կանեփի սպիտակուցը պարունակում է էական ամինաթթուներ, հարուստ է օմեգա 3 ճարպաթթուներով, պարունակում է լուծվող և չլուծվող մանրաթելեր, օգնում է նվազեցնել բորբոքային պրոցեսները, ունի հակաօքսիդիչ ազդեցություն։ Ինսուլինը բնական ուրեմն պոլիսախարիդ է, որը սննդային մանրաթելերի կարևոր բաղադրիչ է և ունի պրեբիոտիկ հատկություններ, խթանում է լավ բակտերիաների աճը և կանխում փորկապությունը, օգնում է նվազեցնել ուրեմն ախորժակը և վերահսկել մարմնի քաշը, արագացնելով հագեցվածությունը։ Վիտամինների համալիրը A, D3, E, B, C խմբի վիտամիններ, ֆոլաթթու, բիոտին, կենսական կարևոր օրգանական միացությունների հավաքածու է, որոնք ապահովում են օրգանիզմի բոլոր ուրեմն համակարգերի ճիշտ աշխատանքին, իմունիտետից մինչև էներգետիկ նյութափոխանակությունը։ Այն նյութերը, ուրեմն այս նյութերը աջակցում են մաշկի, մազերի և եղեմունքների առողջությանը, ամրացնում են ոսկրային հյուսվածքը, բարելավում են նյարդային և սրտանոթային համակարգերի աշխատանքը, նպաստում են նորմալ ուրեմն արյունաստեղծմանը և սննդանյութերի յուրացմանը։ Տեսաք այս փոքրը ինչ հրաշքներ է։ Հիմա կիրառման եղանակը մենք միասին փորձարկելու ենք։ Ստիկի պարունակություն լսեք, ուրեմն տարայի մեջ ավելացրեք եռման ջուր 90-ից 100%, 150 մլ խիտ ապուրի համար և 200 մլ ավելի նոսր ապուրի համար և խառնեք։ Ես արդեն այսպիսի ձեռք եմ բերել եռման ջուր, թափանցիկ, որպեսզի մենք միասին այն տեսնենք և փորձարկենք։ Ահա։ Նախ կբացենք սա և կլցնենք մեր եռման ջրի վրա։ Ահա։ Տեսեք ինչ հրաշք պրոդուկտներ է արտադրում Faberlic ֆիրման, շատերը դեռ տեղեկացված չեն։ Իսկ ես սիրում եմ նման տարբերակներ օգտագործել։ Այսպիսի հետաքրքիր դեղին գույն ունի։ Եկեք այսպես պահեմ, որ ավելի լավ լինի։ 200 մլ է իմ ջուրը, թեպետ կարող է մի փոքր շատ լինել։ Բավականին շատ կլինի։ Ահա։ Օ, ինչ էլ անուշ բույր ունի։ Կարծես ոսպի ճաշի բույր կա։ Այսքանը ես հարեմ, լուծեմ եւ շարունակենք։ Ուղղակի ցնցող է, արդեն խառնեցի, նայեք, այսպիսին է, ես մի փոքր շատ էի ջուրը արել, բայց ոչինչ, իսկ համը ուղղակի թեթև բարբեքյուի համ ունի եւ ոչ մի ավելորդություն, իսկապես հրաշալի էր այն։ Փորձեք, լինկը նկարագրության բաժնում եմ տեղադրելու այս հրաշքների, իսկ դուք չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին եւ տարածել վիդեոն, որպեսզի հետագայում ձեզ համար էլ ավելի հետաքրքիր վիդեոներ գտնեք, հավանեք եւ տարածեք։ Առայժմ։